Ադրբեջանի հետ սահմանից 500 մետրի վրա գտնվող Կիրանց գյուղում գիշերը կրկին կրակոցներ են հնչել։ Առավոտյան, սակայն, Կիրանցի տիկին Գոհարը սկսել է մուրաբա պատրաստել, չնայած չդադարող հակամարտությանը, ասում են, սահմանը լքելու մտադրություն չունեն։ Անկախ Թուրքի կրակոցից մենք մեր ծմերվա պաշարը հավաքում ենք, մեր ուտելիքը ստեղծում ենք, որ մենք ծմերը ապրենք մեր գյուղում, մեր հայրենիքը պաշտպանենք։ Գյուղի բնակիչները պատմում են, որ կրակոցներն ակտիվանում են հատկապես, երբ իրենք դաշտերում ու այգիներում բերք են հավաքում։ Օրեր առաջ այգի հովիտի բնակիչ Արթուր Թամրազյանի մեքենան է վնասվել, ու թեև բնակիչները նաև Կարմիր Խաչին են դիմել, սակայն իրավիճակը չի փոխվել։ Այսինքն թեք ու այս ուղությամբ թեք մտել, այսինքն այնա մեջը, ասես որ լուս է սկսեմ երևում։ Կիրանցի բնակչուհի Անուշ Նազարյանը պատմում է, որ ավելի քան 20 տարի ապրում են կրակոցների ձայնի տակ։ Ինքն էլ ամուսինն էլ պատերազմին մասնակցել են, սակայն ցավում են, որ անկախ Հայաստանում էլ շարունակում են ապրել կես պատերազմ, կես խաղաղություն պայմաններում։ Սահմանը պահեցինք, բայց գյուղում աշակերտների թիվը գնալով պակասում է, ասում է։ Ժողովուրդ են իրանց այգով, իրանց եղածով հարմարվում են, բայց պատերազմական վիճակը բոլորս էլ շատ բարդ է։ Դրան նաև վերջը սահմանամերձ գյուղա, ցանկալիա, խնդրում ենք ղեկավարությանը ուշադրության կենտրոնում պահի բոլոր, ոչ միայն Կիրանց գյուղը, Բերքաբերնա, Շավարշավարնա, Դոստլունա, Դովեղնա, բոլոր սահմանային գյուղերը, շատ բարդ վիճակա, արդեն 25 տարի է, 20 տարի է պատերազմական վիճակա, ոչ մի օր դադար չունենք, ոչ երեխաները, ոչ մեկը։ Ցանկալի կլի գեղ երիտասարդների մհար կոտեժներ պատրաստեն, գյուղը մեծանա, սահմանպահողը սահմանային գյուղերն են բոլոր։ Իսկ եթե ղեկավարությունը մեզ ուշադրություն չդարձնի, բնական է, որ գյուղը աստիճանաբար կլքի։ Գրեթե ամեն օր կրակոցի ձայնից արթնացող գյուղացիները համոզված են, Հայաստանն անկախ չի կարող լինել առանց սահմանների ամրության։ Պետք է իրանք պարտավորեն այս ժողովրդի պեջը դաժե գանվարեն, իրանց մար սահմանապահասով, ոչ թե փող վերունում։ Կամեր մի քանի տոննա ջուր են տալի, ռոկման ջուր են տալի, սարից, հա, սարքեր են, բան չունենք ասելու, ծախսեն այդ սարքեն, Սամատյոկ գալիս է, իրանք ընդեղ ուրիշ ծախս չունեն, մենակ իրանց այդ ցանցը որ քաշեն, մենակ հետա, բայց կրակի բծի տակին ապրում ենք, բան ենք անում, այդ փող են ուզում, գալիս են փողը տուր, թե չեն ջուրդ կտրում են, կամ փետը, փետին խենք փող տալու, ուրիշ թե եթե արժե փետը 2 մանետ, 2000 դրամ, անցյալ տարի մեզ մոտ 5000 դրամ էր։ Լավ է, ժորտով դիտավ ես տոն։ Մեր արտոն քինը գիտես որնա, որ քն մենք ստուգման նախատու 5000 դրամ վերնում բիժիշկի։ Նա արտոն։ Որ դե որ ալամ տանը մեն փող են ուզել։ Հա, հա։ Երկու վիրավոր են դուր փող են ուզել։ Այ հետա մեր արտոն։